Ախ, արաշկս։ Ես ինչ թարս տեղ էր կբե։ Տիկ, տիկո։ Ինչ կա, ապեր, բայլուս, ես ինչ լավ ա, լավ կյանքով ենք սկսել ապրել։ Վայ ներող։ Շնորհավոր, բան, ինչ լավ արես, տունն էլ նու մեզի մնաց։ Արի, արի, աշխատենք։ Էս գյուղապետ Վասպուրն ա, յողս, եկեք ցույց տամ ով ա նու։ Այս մարդն ա ոնց։ Արա, այս մարդ, արա, բայց ախպեր, խիա գյուղապետ Վասպուրը ստերանք։ Կանիլը, հա, էս ա, գյուղապետ Վասպուրն ա, մի խոսքով։ Արա, դե, Դրանք ծախում են։ մի խոսքով, էթում ա, գյուղապետ Վասպուրն ա մեր, ինչ դա էլ։ Կարող եմ վիդեոյի մասին պատմեի, ասեի, թե բա գտնվում ենք, բարևել չես տալի։ Նու, բարև ձեզ, ժողոս, մոռացել եմ արդեն, արա, այս այնքան բանի միջով ենք անցել, մոռացել եմ։ Այսօրվա մեր սերիան զուտ այն աշխատող եք բան, ու մի խոսքով սպասեք բան բաներին, ասի, Դուք գտնում եք կորած ճշմարտություն սերիա։ Ա, ճիշտ է, դուք գտնում եք, արա, քթերս փակ ա, վատառողջ եմ։ Գտնվում եք Կորած ճշմարտություն սերիալի առաջի սերիայում, էդ էլ ասեմ, իմացեք։ Մեր սերիալի երկրորդ սեզոն, մի խոսքով, ապա, գիժեք դուք։ Մի խոսքով, գյուղապետ Վասպուրը կարացավ դայց արի, որ մենք էլի քթերս փակվավ։ Այս տունը, в общем, վարձել ենք Յանով, նու, որ ադմինից փրկել ենք իրանց գերությունից, հենց ասած, իրանք էլ ադմինի ձեռի տակ գերի էին։ Փրկել են գերությունից, դրա համար իրանք մեզի ձրի այս տունը նվիրել են որպես փոխհատուցում։ Այո, դե հիշում եք։ Կարանք տանք այդ փողը, բայց այդ փողը չկպնես հանգա։ Հա, մոռացել էի, այդ էս փողասիր հիշացրիր։ Արա գյուղս, ցույց տա։ Այս Վասպուրն է գյուղապետ։ Այ գյուղապետ, արա թե չէ։ Արա, այս ինչ ֆլեշ ավարի ա վազում, սպասել է։ Արա չէ, Վասպուրը չի լավ։ Էսի Գուգոն էր։ Գուգոն ու Վասպուրը, в общем, նույն հալալ ախպերներ են, զույգ չեմ տարբերում նրանց։ Էսի մեր մինի փոքրիկ տունն ա, այ էս ժողս ադմինից որ թռցրինք, այ այդ հարստությունն ա, բոլորը երազել են, էլի։ Էս ուտուկի մեջ իմ վեշերն ա, իմ պիկոյի չէ։ Նու, էս էս փիքիպլիկ տենց զաչարի տեղով փոքր տունիկ ա, էլի։ Այդ մեզ լայքերը դրեք, բաժանորդագրվեք էս մեր սերիայի, աբրեսիկ ջան։ Առաջ սերիայում, այո, ովքեր թրիլերը նայել են, գիմանան, էլի։ Ահա։ Տիկ, ասում եմ, բա հետո ինչ կա, չկա, ոնց էս։ Այն ժամանակ ինչ-որ նպատակի մասին էիր խոսում, ախպեր, ժամանակ չէր ելնում։ Հարցնեի, բան։ Ա, ոչ մի բան չկա, ախպեր։ Ա, ոչ մի բան։ Ստեղ գրած ա եղույգ, ինար գիտ, չգիտեմ ինչ ա։ Ապա, ապա, էլ դու, էլ դու տես ինչեր կա։ Դու, էй։ Վա, դու սպասել եմ նեզերի տես հագնեմ, նոր կա բացատրեմ մի հատ։ Նո, ոչ թե հագնեմ, այլ թուրս վերցնեմ, նու։ Հագ։ Էսի վեկալիով ջանո էս։ Նու, սենց ժողոս, այո, տխուրն այն ա, որ մեր բոլոր վեշերը կորել ա, մեր հարստությունը նույնպես։ Ուր ա այդ ուղտը։ Էս ա։ Ապե զելեն Վահանը չի պահում։ Սպեո, սպանել եմ։ Այ, բայց մեռնում եմ։ Հեռու գնա։ Մեռա։ Չէ։ Կես խպը։ Ապա այն կռիպերներից կասի, եթե կմպատինք, Այն կայծակոտ։ Ա։ Դեն, էսա։ Մի խոսքով ժողոս լայք, ֆոլո, սենց թեթև սերիա զուտ նկարում ենք էլի մեր արկասները։ Բայց միակ բանը, որ տխուր ենք, այնա, որ ես ու Տիկոն դեռ չենք ազատվել ամենից։ Չգիտեմ, ադմինին սպանեցինք, բայց Օպա, կմպատ, բայց ես չմեռա։ Ուր դե գմբաց։ Դե։ Ոյ, քու, օխ։ Այո, ոչինչ, արա դաժե վեշերից բանն ա կորում սկսե։ Հա։ Այ, դի ոչինչ, լավ է, դի հետո մյուս սերիայում կդզենք։ Մի խոսքով, գնանք մենք մեր համար աշխատենք, ժողոս լայքեր բան դրեք։ Այսօր զուտ սերիա մեր արկասները ինչ էի ասում, այդ, ավարտել ենք, նու մենք ադմինի սպանինք, բայց դեռ չենք հայտնվել նորմալ, նու, Minecraft-ից չենք ազատվել, բայց եկել ենք նորմալ մեր կյանքով հանգիստ, խաղաղ ապրենք։ Մի խոսքով, այտենց ես ու Տիկոն արպենք, ասեց, ապրենք, մի խոսքով, Տիկ, ուզում եմ զուտ հետաքրքրվեմ, էլի, այն ադմինի բաներից մենք շատ խառն էինք, չէինք կարող շփվեինք իրար հետ, այնքան որ ձգտում էինք փրկել մեր կյանքը, նու, ազատվել։ Դու այն ժամանակ մասնագիտությամբ ինչ ես եղել։ Օրինակ, ես գեյմեր եմ, տես, նու, բլոգ, արա, в общем, ստեղ բլոգեր, բայց գեյմեր, մի խոսքով, էս խաղի մեջ։ Իսկ դու կոնկրետ մասնագիտությամբ ստեղ ինչ ես եղել։ Ես չեմ հիշում, քեզ ասել եմ, թե չէ, բայց ես բան եմ, դարբին եմ եղել։ Օ, դարբին։ Այդ ես կարայի շուտ գլխիկների, որտեվ Նուտիկոն մեր, ասենց ասած, վեշերն էր սարքում, թրեր ավելի ճիշտ, զաչառ էր անում, բան, մի խոսքով ինքն էր անում էլի սաղ։ Նու, դրա համար ես պետք է շուտ գլխիկ ընկնեի, բայց լավ է, որ Տիկոն, նու, դարբին ա եղել։ Էս ինչա, չէ, ախպեր, գյուղացի Վասպուրը էսա մեզի փող ազել իա տունը մնալու համար, որտեվ ավիրեցին գյուղը։ Արա կոծկի քանի չի եկե։ Արա, էս ինչ արիր, Տիկո, աբրես շատ։ Այստեղ գրած է եղույգ նարտիկ, չգիտեմ ինչ ա նույնիսկ նշանակում, գյուղացիներն են, նարկոման գյուղացիներ են, գժոտ բաներ են գրում, չգիտեմ։ Յոքի, էդ ինչ պայթում է։ Արա Վասպուրն եկավ, Տիկ, նու, հեչ, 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 գյուղացի Վասպուր, արա այս յա Վասպուրը։ Նու, Տիկ, մի հատ քանդ ինգել եմ ջրհորը։ Ոնց աղ սպանելու ես։ Նու, ապե բաց էլի մի հատ, բաց էլի ես սպանը քանդի։ Հեղտվում եմ։ Նու, նու։ Չի լինում, քանդի ես մեկը։ Ահա, այդ է դի, այդ է գիրը։ Всё։ Արա խնդրում եմ, ասես որ Վասպուրը տեսել ա, թե չի տեսել։ Ախ, հələ սպասի։ Նու կարճ վիդեո կստացվի այս վիդեոն, 10 քանի րոպե, բայց դե մեր կյանքից է, էլի։ Չէ, գյուղացի Վասպուրս դե չի, տիկ արագ արի սարքեն, քանի ուշ չի։ Դե չէ լավ չի լինելու իմ քո վերջը։ Ապե դու էլի, մի երկու բան ինձ դու։ Մի երկու բան ինձ դու։ Արդե վիդեո ստոպ է, բան, այդեն վերջեր պիտի մաս կլինի։ Վերջ ժողս, մենք աշխատում ենք, բայց դե Վասպուրի համար նու եկավ տեսավ ու մենք, նու, իհարկե սարքեցինք, մի քիչ դաժան կերպով, բայց սարքեցինք։ Գյուղապետ Վասպուրին է, նու, ծեծ կերանք, այ գյուղապետ Վասպուրին է մի քիչ, նու, վստահությունը իջավ, բայց այդ դե խնդիր չի, Վասպուրն այլի մեր ախպերն է։ Եվ արի մեծ բան, եւ արի մեծ բան։ Ասա, ասա։ Ու գիտեք չէ, ժողովուրդ ջան, փեյդով ալի, մի Ժամանակ տվեք ինձ համբերություն, նու։ Այո։ Հա, բլը։ Արա համբերություն ունենամ, սուս մնալը։ Նո, բա հետո տիկիշ կա, չկա։ Մի խոսք, արա, բայց ես կարոտելու եմ մեր ֆերման, մեր տունը, մեր այն ամեն կարթան, որ ադմինիդ հետև ձեռով կորավ։ Դենաց կգա մի օր, որ էլի հայտնվենք, նու, այդտեղ։ Արա, էս ինչ ա, էլի ով է գրած, չա։ Չգիտեմ, արի կարդանք։ Հնությունն է ճանապարհը։ Նզեց, էլի մեր նարկոման գյուղացիները մի էշություն գրել են, չգիտեմ։ Գրեք ժողոս ջան, նու։ Գրել են էլի։ Անդե, մի այլ մոլորագայերեն այստեղ մի բան գրել են, բայց չես ճոգում։ Արա ախպեր, եկել ենք հանգիստ ապրենք, թողեք ապրենք, ոչ թե եկել ենք հժանոց։ Ալո, լավ, հիշում ես մեր պահանջակների մեջ որ։ Հա, բա այդ եմ ասում, մեր տանջակները, բան, իշքան է տանջվում ենք, բայց էլի կարոտելու եմ, էլի, արա, մեր հարստությունն այդ ադմինին կդրտել է, ճիշտ է, մի քիչ վատ բան է էդի։ Կյանքների մոտ ադմին չսպանեք։ Նու, ասում եմ, որ իմանաք, ինքը արժանի էր։ Նու, ճիշտ է, ես էլի մեղք ունեմ, իհարկե, չպիտի սպանեինք, բայց Արա դու մեղք ունես։ Իա հետ էլ ուրիշ դաժան ձևով չէիր կառավարվի։ Ես էլ իմ Տիկոյի կյանքն եմ փրկել, նու զուտ էդ։ Ես ինչ դու գարա, որի մեջ բան չկա, նու բզեց։ Մի խոսքով, բա հետո տիկ ես գյուղի մասին էլ ինչ էր գիտես։ Ապա, ես քեզ ասել եմ, թե չէ։ Նու, չէ, ոնց որ ասես կջոգինգ ասել ես, թե չէ։ Որ ես, էս իմ հին գյուղն ա եղել։ Հին գյուղ, դզես դու տիկոն ես այդքան ժամանակ, որ ասում էիր հարուստ գյուղ, լավ գյուղ, այն քո գյուղը դեբիլ գյուղ ա, բան, էս գյուղի մասին էր խոսքդ։ Հա։ Ա, չէ, լավ, լավ գյուղ ա, ճիշտ ասեմ, էլի հարուստ գյուղ ա, լավ ֆերմաները, բան, գյուղացի Վասպուր, բան, գյուղապետով, բան։ Նզված գյուղ ա, գոլեմ երկու հատ։ Մի խոսքով, չէ, իրոք լավ գյուղ ա, հայտնի գյուղ ա, բայց որ իա գյուղն ա եղել, էդի արդեն շոկային ա ու դզեց։ Ով ժողոս գնանք մի քիչ էլ ես հետամ տուն հանգստանամ, գիշերն էլ զապիս են ու գո կտամ ու առաջներն ավարտենք։ Հետաքրքիր ա հուսամ։ Հուսամ ձեր տուրը կկան։ Սպասեք, հետո կա գազան սերիաներին, հա, այս սերիան զուտ ամենա, ինձ թվում է սա ամենաջանջալ սերիան էսի ա։ Այն մնացածը արագ գնացեք նայելու, չզգաք են, որտեվ շոկային ա։ Էսի ասում ա ոչ թե խաղացող Լյով Գեյմինգը, այլ ռեժիսոր Լյով Գեյմինգը։ Նու, Տիգրան ու Լյով Գեյմինգ, մի խոսքով չգիտեք։ Էս ձեզ հուշումներ, սենց օգնում ենք, էլի։ Նախորդ անգամ էլ թրիլերն ա, լավ, всё, էլ չենք խոսում։ Այ հիմի մտանք մեր Լյով Գեյմինգ, всё, տիկ, նու, քել գնանք արդեն, ինձ թվում ա, բան։ Գնանք տուն, այո, մեր տան տեղն եմ մոռացել։ Հա, եկեք տունն է, ա, չէ, բայց ցույց եմ տվել, մոռացել էի։ Այս է մեր տունն է։ Այո, այս է մեր տունն է, մի խոսքով լավ, արի, ստացում է, դասում ա ինձ արա, ջան։ Всё։ Չինգա, չունք, քել խաղանք տիկ։ Քառակուսի, է, թուղթ։ Է, չէ, վա։ Իկոն, հա, ժողս պարապ ենք, գործ չկա, գյուղացի Վասպուրի գործեր արե պրծել ենք, սպասում ենք մեր աշխատավարձին, նու, բայց էլի։ Ես իմ մենակ սպիսնա։ Ինչ տիկ։ Հա? Հա, հեչ բան չէ։ Իսկ տված բան էի ասում։ Լավ, ինչ որ է, մի խոսքով ժողս, գործերն ավարտեցինք, էլ խոսալու բան չկա, այս մեր հերթական։ Նու, ավես սերիալի մի սերիալի հերթական օրն էր։ Մի խոսքով, ցտեսություն բոլոր, լավ մնացեք, սպասեք հետագա վիդեոներին, լայքեր դրեք, բաժանորդագրվեք, մեր այս գազան կոնտենտի համար, իմ ու Տիկոյի։ Ես ու Լյոկա։ Դե ես ու Տիգրանը։ Մի խոսք, բագ ելավ, խաղս, լագ է։ Արա ինչ որ է, в общем, ժողս։ Ցտեսություն բոլորիդ։ Աջոջը։